Երիտասարդ ընտանիքների համար բնակարաններն այսուհետ հասանելի կլինեն ավելի մատչելի պայմաններով։ Վարչապետը Facebook-յան ուղիղ միացմամբ անդրադարձել է գործող ծրագրի փոփոխություններին։ Երիտասարդ ընտանիքների տարիքային շեմը 65-ից բարձրացվել է 70-ի, ըստ Փաշինյանի, Երևանում հիպոթեքի առավելագույն տոկոսը կլինի 7.5%, մարզերում 5.5%, բայց բանկային մրցակցության արդյունքում այդ ցակագները կարող են նվազել։ Նորակառույցներից բացի երիտասարդ ընտանիքները նաև երկրորդային շուկայից կարող են բնակարան զարբերել։ Իջեցվել է նաև կանխավճարի չափը։ Նախկինում գործող 30-ի փոխարեն նորակառույց շենքերում բնակարան գնելու դեպքում կանխավճարը 10% կլինի, երկրորդային շուկայից գնելու դեպքում 20%։ Նորակառույց շենքերից այս ծրագրով եւ ընդհանրապես բնակարան ձեռք բերող քաղաքացիները հետ են ստանում իրենց վճարած եկամտային հարկը։ Սա ըստ էության նշանակում է, որ առաջնային շուկայից բնակարան ձեռք բերող մարդկանց համար ըստեյության կարող են գործել եւ մեծ հավանականությամբ մեծ մասամբ կգործեն 100% վարկ։ Նիկոլ Փաշինյանը հայտնել է սահմանամերձ համայնքներում աշտանացանի աշխատանքներին օժանդակելու մասին։ Կառավարությունը որոշել է գյուղացների աշտանային բեռը թեթևացնել, սուբսիդավորելով յուրաքանչյուր 1 հեկտարի դիմաց 60,000 դրամով։ Վարչապետի խոսքով ամեն ինչ արվելու է մարդու աշխատանքը խրախուսելու նպատակով։ Խոսքը իդեպ 1-ից մինչև 7 հեկտար տարածքների մասին է։ Խոսքը վերաբերում է հետևյալ սահմանապահ համայնքներին. Երասք, Վահան, Քաղաք Ճամբարակ, Խաչիկ, Խնձորուտ, Սերս, Նոր Ազնաբերդ, Բարձունի, Ներքին Կարմիր Աղբյուր, Ոսկեվան, Չորաթան, Կոպ, Վազաշեն, Բերքաբեր, Ոսկեպար, Չինար, Արծվաբերդ, Ծաղկավան, Մովսես, Դովեղ, Պարավակար, Բերթավան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում ներկա եղել Կամար Բիզնես Կենտրոնի ներկայացման առողջությանը։ Կենտրոնի ճարտարապետներն են Ռուբեն եւ Միքայել Հասրատյանները։ Շենքը նախագծվել է 2014 թվականին։ Ծառի մետաղյա քանդակի հեղինակներն են ճարտարապետ Ռուբեն Հասրատյանը եւ քանդակագործ Դավիթ Երևանցին։ Բիզնես կենտրոնը միավորում է 3 տարբեր ժամանակաշրջանի շենքերը՝ ցարական, խորհրդային եւ ժամանակակից։ Սև շենքը, որը կառուցվել է Ամասիայի Սև Տուֆից, ինչով էլ եւ պայմանավորված է շենքի անունը, կառուցվել է Թիֆլիսի հայ ճարտարապետ Միքայել Օհանջանյանի նախագծով 1910 թվականին։ Այն եղել է ժամանակին տարածաշրջանում մեծ դերակատարում ունեցող Թիֆլիսի Արեբտրային բանկի Երիվանյան մասնաճյուղի շենքը, ուր մինչ այսօր էլ իրականացվում է բանկային գործունեություն։ Գյուղատնտեսական բանկի շենքը կառուցվել է 1926 թվականին ճարտարապետ Նիկոլայ Բունյաթյանի նախագծով, որի կառուցման գաղափարը պատկանում է Ալեքսանդր Թամանյանին։ Հատկանշական է, որ Կամարը ԱԴԱՍ-ի առաջին կանաչ բիզնես կենտրոնն է Հայաստանում։ Արժանացել է BREEAM հավաստագրի, որը 1990 թվականին բրիտանական Break Global ընկերության կողմից ստեղծված մեթոդաբանություն է։ BREEAM-ը թարգմանաբար նշանակում է շենքի էներգաարդյունավետության գնահատման մեթոդ։ Տեղեկացվել է, որ Կամարը Հայաստանում BREEAM հավաստագրին արժանացած առաջին նախագիծն է։ Վարչությունը ճարտարապետների կանոնում էր նշանակում, որ կարողանային այդ երկու բավականին տարբերվող իրարից շենքերը միացնել մի համալիրի մեջ։ Օրինակ, այնպեսի միջավայր ենք ստեղծել, որ նախ հագեցված լինի նորանոր լուծումներով։ Ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն 2018 թվականի հունվար-օգոստոս ամիսներին Հայաստանում արտադրվել է 17.053.700 լիտր գարեջուր, որը նախորդ տարվա համանման ցուցանիշը գերազանցում է 8.3%-ով։ Միաժամանակ օղու արտադրությունը կրճատվել է 35.2%-ով և կազմել 2.347.000 լիտր։ Վիսկի արտադրությունը նվազել է 42.2%-ով, գինու և շամպայն գինիների արտադրությունը նվազել է 2.3%-ով և կազմել համապատասխանաբար 4.990.000 և 318.900.000 լիտր։ 2018 թվականի հունվար-օգոստոս ամիսներին Հայաստանում արտադրվել է 17.035.800 լիտր կոնյակ, ինչը 7.6%-ով պակաս է անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Սրան զուգահեռ մոտ 7.5%-ով աճել է տեղական ծխախոտի արտադրությունը, իսկ հայրենական օճառի արտադրությունը թռիչքաձև աճ է գրանցել, ավելանալով շուրջ 2.5 անգամ։ Զգալիորեն 21.4%-ով աճել է նաև լվացող, մաքրող և օսլայող միջոցների արտադրությունը։ Bloomberg-ի հրապարակած տեղեկությունների համաձայն Tesla-ի ղեկավար Elon Musk-ը կորցրել է 1.5 միլիարդ դոլար։ Դա տեղի ունեցել այն բանից հետո, երբ հայտնի է դարձել, որ Միացյալ Նահանգների արժեքների և բորսաների հանձնաժողովը նրան դատի է տվել։
Մասկին մեղադրում են ընկերության բաժնետոմսերը գնելու համար բավարար գումար ունենալու մասին հայտարարությամբ մյուս բաժնետերերին մոլորեցնելու մեջ։ Գրեթե զուգահեռաբար Մարկ Ցուկերբերգը կորցրել է $2 միլիարդ, դրա պատճառն այն է, որ Facebook ընկերությունը խոստովանել էր, թե սոցիալական ցանցերում հայտնաբերվել են անվտանգության հետ կապված խնդիրներ, որոնք ազդել են մի քանի տասնյակ միլիոն հաշիվների վրա։ Սակայն ընկերությունը չի նշել, թե արդյոք եղել է օգտատերերի տվյալների արտահոսք։ Միացյալ Նահանգները, Մեքսիկան ու Կանադան համաձայնության են եկել եռակողմ առևտրի հարցում, որը կփոխարինի հյուսիսամերիկյան ազատ առևտրի գոտու մասին պայմանագրին։ 21-րդ դարի այս նոր արդիականացված առևտրային պայմանագիրը նախատեսում է հյուսիսամերիկյան տարածաշրջանում ապահովել շուկաների ազատականացում, ավելի արդար առևտուր և կայուն տնտեսական աճ։ Կանադայի ներկայացված վերջնաժամկետը լրանում էր Կիրակի։ Համաձայնություն չստանալու դեպքում նախագահ Թրամփը սպառնում էր նոր մաքսատուրք է սահմանել կանադական մեքենաների համար։